Está normal, ¿eh? Está normal, ¿eh? Mi atán asu vor dusa gali 8000 martu, 8000 vor zayn enteve Nikol Pashinyan, asma yes zer mora. Está normal, ¿o? Et martin ban chen kasum. Ima es etan khpem et martun yes em nstelu. Tu kamarum ek da normal, ¿eh? Կառավարությունը, նախարարությունը, ՄՎԴ-ը, ԿԳԲ-ը, չգիտեմ, հազարատ բանկա, դատախազությունը, քնչականը, դա նորմալ է, տղեկ։ Այս երկիրը օրենք ունի ընդհանրապես։ Դոտ ինչի վերջապես մի քիչ օրենք մտցրեք։ Իսպանիայից հետո ես գնում եմ Իտալիա, ապշում եմ այնտեղ Իտալիայի այդ հազարներեգություն բարդակից, Հունաստանի բարդակից, Իսպանիայում օրենքա։ Այս երկիրը այ մարդ ինչ Հունաստանում, այստեղ պետք է հենա այնքան հաց ու պանիր ուտենք Հունաստանին հասնենք ունեն։ Դա ի՞նչ թավիշ են խաղում, ոչ մի բանը կոնտրոլ չունի, ոչ մի բանը իր ձևը չունի, օրենքը չունի, կարգը չունի։ Հայ ես ցանոթեր ունեմ, իմ ցանկացած հարցը լուծում եմ, մի զանգով լուծում եմ։ Այստեղ մարդիկ են չէ ապրում, այդ ամեն մարդը չունի այդ հնարավորությունը ծանոթը։ Դա իսկ էս ստացվում որ կումաստու, հա, այն տերով ինտերնատար է, անտեր գերնատար է, տենց էլ ապրելու են, շանակելու են, դա նորմալ է։ Իմ տանը եկել էին երեքի առաջորներ, իմ կարծիքով եկել էին այն բանը, որ հավաքանի է, ինչա կոչվում են, փող են հավաքում, պատյեստի փող են հավաքում, որ պետքա բան, ամսական 3000 դրամ է, ինչ որ տենց բանը։ Ասում այսյան, իսկ այս բաները, պատյեսները երբ են մաքրվելու, գումարը տալիս են, երբ է մաքրվելու, մա դե երկու շաբաթը մեկ մաքրում, ոնց երկու շաբաթը մեկ եք մաքրում, ուրեմն ես գումար չեմ տալու, իսկ որ հիմա գնամ այնտեղ ես հետաքրքրվեմ, այդ ժեկում գնամ հետաքրքրվեմ, բոլորին շատ վատ կլինի, ինձ ասում է, պարոն Ամատունի, ձեր բանը, ձեր պատյեսը միշտ մեկ մաքրելու ենք եւ այլն։ Դու ես էլի ստացվում ա, որ ես եմ ստեղ ապրում, ես պատյեսը մաքրալն եմ։ Մնացածը մարդ չեմ։ Դա նորմալ է։ Հասած ասեցի չէ, համակարգը կլինի, որ բոլոր պատյեսները մաքրվում են։ Դե չէ, ես օրենքը ձերս քրեականով մտելու եմ ձեր մոտ։ Դա տենամ այդ փողը ուրա գնում, ո՞նց է գնում։ Հականցեկացու Պարագվայ չեն, էլ էս էսի երկիր ենք ուզում սարքենք։ Մեր կոնտրոլ կլինի այս երկրում։ Բոլորը գիտեն, Երևանցի գիտեն Մարքսի փողոցը որն է։ Հիմա այս թազամնի չգիտեմ, Մարքսի փողոցը Նալոգվինա այստեղ։ Նալոգվի դեմը նստած ծախում են բանջարեղին ու ձուկ։ Սիգա։ Էլեմ ասում Նալոգվի դեմ նստած վաճառում են այդ սիգա ու բանջարեղին։ Հավեսա, չէ՞։ Քանի օր է քախտում։ Հարկ չի տալիս։ Վաճառելու իրանք չունի, չեք չի տալիս, ապրանքը որտեղից է ոչ ոք չգիտի, եւ այլ եւ այլ։ Քանի օր են կախտում, նայեք։ Այս նալոգվի դեմը։ Ոչ ոքին ոչ մի բան։ Անտեր ենք, անտեր երկիր մի հատ, ով ինչ ուզմա թողանի։ Դե վերջապես ո՞տես չի։ Գառնին, գառնից խոսանք հիմա։ Իմացաք ինչ եղավ։ Փակել էին գառնին ժամը 1-ից մինչև ժամը 8-ը։ Հարսանիք էր։ Այդ ինչով էս հրճվել այդ հարսանիք անես։ Ինձ հետո զանգում են, Գորջան, գիտես, էսի մեր մոտիկներն են ինչ-որ հարցերը, որ ես քրիտիկայ եմ անում, մեր մոտիկներն են չա, ասելու են։ Ես մոտիկ այդ հարցում չունեմ, միշտ իմացեք։ Ով ուզում եք եղեք, իզ եթե իմ մոտիկն է տենց բանը արել, 1000 անգամ ամոտ իրան։ Մարտին Չիչանացող, եթե տենց բաներ է անում, անկարգություն է անում, իրան ամոթ, բայց եթե ինձ մոտիկ մարդը ու ինչ արգելով Հայաստանում ինքը տենց բան կարում անի, իրան երկու անգամ, իրանից երկու անգամ շատ եմ հարցնելու։ Այդքանից չես արգել, որ տենց բան ես արել։ Ոնց այդ գարլին հորը դուքյաններ ինչներ գնացել ես այնտեղ հարցանեք ես արել, սաղորը փակել ես տուրիստ չի կարա ասեմ։ Այդ ի՞նչ տուրիզմ ես զարգացնում։ Այնոքորտին հարցն որ ասի, տաքսիստի հարցն որ ասի, Գառնի հարցը, գառնիում հարսանի կանու գառնին պակ։ Այդ ո՞նց եղավ տենց եղավ, այդ ով իր անկումի տես բանանի։ Դե բարձրես իսացա քոչարին ժամանակները վերադարձել են, բան չի փոխվի, Գորջան, դու էլ մի արի, այդտեղ տանջվի, գնա քո Իսպանիայում հագիստ ապրի։ Ո՞վ կարեր գառնին փակեր։ Այդ իշ պապայի դուքյան եք սարքի, արա էդի։ Ես մի ազինն էլ փակեք, Սևանն էլ փակեք։ Գեղցիությունը չեն կարում ձեր մեջից անեն, կարա։
թագել է։ Այդ թագելու տեղը մի քանի հատ ատսը առնեիր։ Ու երեխեքին ասեիր, այսի ձեր հարսանիքի նվերնա, Հայաստանին ես ենք նվիրել։ Ինչ համով սիրուն կներ, չէ՞։ Չէ, ձեր գաղափարը դրան չի ասում։ Գարլին եք թագի մեջը խորոված են գերե, քաբաբ են գերե։ Այդա ձերը։ Դրանց եկում մակարդակ չկա։ Ինչ հատ այդ գրքիր է, այդ հարցով զբաղվելու են, թե չէ, թե էլի սվաղելու եք պատերին, գնա մորանանք սաղս։ Կոպեկ առ կոպեկ, որ գոռում էր հապարակում են միկրոֆոնը ձեռը, կոպեկ առ կոպեկ, ուրա։ Հերիքա խաբեք, արա մեղքը ես ազգ, ես ազգի կործանվում արդեն մեղքը։ Մի հատ էլ բան, վային ուչին է, ուրեմն նայք ինչ ռազմական ուչին է անցնելու մի քանի երկրի մեջ, Հայաստանը մասնակցում է, Ռուսաստանն է բան և այլ ՕԴԿԲ-ն մեր այսպես ասած մեր հերոսները ՕԴԿԲ-ը, գյորբ-գյորլներ այդ ՕԴԿԲ-ն, հիմա Հայաստանը մասնակցելու է վային ուչին է, այնտեղ լինելու են Պակիստանի զորքերը, բուդուտ ուչաստվեց, բեց իխ վային ուչին է, բրավո, տրան ասանք, այն Պակիստանը, որ մեր դեմ կրվում էր Արցախում, ես վերջի պատերազմում, Պակիստանը տատալնի, որ օգնությունը ուղարկեց Ադրբեջանին, մենք իրանց հետ հիմա վային ուչին ենք անում, այդքան ստրուկ ենք արա։ Արա մի հատ ինքնասիրություն չունեք, ձերդ խպես սեղանին ասես, Պակիստանները չունեմ վային ուչին անելու։ Այդ ինչ օրն ենք, այդ ինչքան ստրուկ ենք, ով պետք է մեզ հարգի։ Մենք ունենք հարգելու տեղ, ժողովուրդ, որ մենք հիմա վային ուչինի լինելու է, մենք Պակիստանի հետ հավատացեք վաղը թուրքերը հետ ենք անցկացնելու, որ սեն շարնակվեց։ Ես չեմ հասկանում, ինչքան կարա սա շարնակվի, ինչին են գնում։ Անոնց դրել եք Փաշինյանական, ոչ, էլ եմ ասում, ես Փաշինյանի կողմից եմ հենց հիմա, քանի պարլամենտում նստած է քոչարականը, ուշ սերժականները, ես Փաշինյանի կողմից եմ, բայց ինձ ալին շատ կրիտիկա անգարս Բոշուկչյանի Փաշինյանին, ինչ բայն ու չի ինձ Պակիստանը Մաբիզինյոնի, ինչի մասին է խոսքը։ Արդի ամութը, ախար մենք մեզանով գլուխ էին գովում, մենք, ինչը դուք, ստրուկից ենք ամ ոչ մի բանեք։ Վեց ամիս առաջ մեր ժողովրդին կոտորող զինվորների հետ, մենք գնալու ենք նավային ուչենի, դա նորմալ է։ Я очень надеюсь, что мое правительство это решение отменит. И Армении будет гордо, Дерсегани Хапелов, как мы не будем участвовать на этих учениях, пока там Пакистан. Ես շատ հույս ունեմ, որ մեր երկիրը, մեր կառավարությունը գոնե այդ մի բանը կանի։ Ուրեմն ժողովուրդ ջան, հիմա այլ փակ թեմայից խոսեմ, ռազմաարդյունաբերության և այլը, ուրեմն ես հանդիպեցի մեր պաշտպանության նախարարի հետ, զրույց եղավ, սենց ասեմ, մի քանի նախարար ես տեսա, մի քանի շտաբի պետ տեսա, զրույց եղավ և այլը, ինչը որ այսօր որով կա, դեռ ամենալավն է։ Ուրեմն հարցերը դնում է շատ կոնկրետ, հարցերը լուծում է շատ կոնկրետ, հարցերին ասում է սենց, կամիսաներ ստեղծվի, ամեն ինչը պետք է ստուգվի, եթե խանգարող բան եղավ, անձամբ եմ պատժելու։ Ինք ուզմա ռազմաարդյունաբերություն ստեղ զարգանա, ինք ուզմա զենք, ինք ուզմա այս կոռուպցիայի դեմ պայքար, ես գիտեմ ինքը ինչ ձև է վերաբերվում նրանց, ով որ այն ժամանակ տարել են, չեմ մանրամասները չեմ ասում, բայց լավ է այդ մարդկանց ծեծեին, շանսատակտային, քան այն օրը, որ ինքն է ասում, մի լավ բան կա, ուրեմն դա իմանանք, ու ինքը իրոք փորձում է, մենք մոտարապես 10-10 քանի ֆիրմայինք ընդեղ երկրորդ հանդիպմանը, որ հա մարդը գործի մարդ, հա մարդը փորձում է գործանել, աստված տա, ես պատմելով չգիտեմ դա, ես իմ աչքի տեսածն եմ ասում, մեր խոսածածն եմ ասում և այլը, մարդը փորձում է բանանի ու շատ համառ անում, աստված տա, որ ամեն ինչ ստացվի, աստված տա։
մի հատ էլ հարց ֆուտբոլը, ժողովուրդ ջան, այսօր ֆուտբոլը Հայաստանը հետ էլ խոսեն։ Ու դարել ենք այն բանը, նավասնոյ կանալ, վերջում որ ֆուտբոլից են խոսում, հեսա մի հատ էլ բանից խոսանք, եղանակից խոսանք։ Ուերց, ուրեմն ֆուտբոլից, այսօր Հայաստանը շատ կարևոր խաղ ունի Գերմանիայի հետ, մենք մեծ շանսեր ունենք առաջին անգամ մեր պատմության մեջ մտնենք աշխարհի չեմպիոնատ միրը, դա։ Ուրեմն Գերմանիան մեզ միշտ դժվար է եղել, որովհետև ֆիզիկապես, ոչ թե տեխնիկապես, ֆիզիկապես նրանք միշտ ուժեղ են։ Ուրեմն այսօր, հա, մեր եթե մենք խաղանք ոչ ոքի, դա կլինի մեծ հերոսություն, մեծ հերոսություն։ Հիշում եք, մի անգամ Իտալիայի հետ խաղացինք 2-2։ Ես հիշում եմ այդ ժամանակ, Իտալիայի հետ խաղի ժամանակ, ես կանարային կղզիներում էի, ներքև, ու ասում եմ Հայաստան-Իտալիա խաղը, այնտեղ լիքը բաներ են, բարեր են այդ ֆուտբոլացիուս են տալի բարում։ Ասի Հայաստան-Իտալիա խաղը, Վաշիտը մենք ուրիշ խաղեր ենք նայում, բայց լավ, եթե ուզում եք Հայաստան-Իտալիա, ու ես ասում եմ, գոնե չամաչեմ, էլի ստեղ այսքան տուրիստ ա նստած, գոնե չամաչեմ, սենց չպարտվենք, միատ, չգիտեմ, 7-1, 8-0 եւ այլն։ Ու Հայաստան-Իտալիա հետ խաղաց 2-2 Իտալիայի դաշտում։ Մի հպարտ ես դուս եկա այնտեղից։ Այո, ուզում եմ այսօր այդ հպարտությունը լինի, որ միատ լինի հրաշք, որ մենք կարողանանք համար կանգնենք, համար խաղանք եւ այսօր հպարտանանք հաշվով։ Եթե դաժ ոչ ոքի լինի, դա մեծ հաջողություն կլինի, ժողովուրդ ջան։ Մենք հավատում ենք մեր տղեկին, մենք պետք է այսօր հաջող խաղանք։ Դեռ այդքանը, մի քանի օրից 3-5 օր մոտարապես ես կմտնեմ էֆիր, մի քիչ ավելի մանրամասն կասեմ, հիմա ինչ մենք անում ենք ծրան արդյունաբերությունում, ժողովուրդ ջան, դա դուրս է գալի ֆինալին, դուիս ես չեմ կարա բաց ասեմ ամեն ինչը, բայց ինձ թվում է մի քանի լավ նորություն հակած ձևով ես ձեզ կկարողանամ ասել։ Բոլորին շնորհակալ եմ, բոլորից սիրում եմ, լավ եղեք։